Ուրեմն, ի՞նչ ստացվեց, կապույտ գույտի լուծույթ, լսեք, լսեք, էլե ջան։ Բավշե սենց խառնել չի կարելի, բայց ինչ եմ սենց անում, որովհետև գիտեմ, որ թունավոր նյութ չի։ Եվ տեսեք ինչն եմ անելու, ստեղ իջացնելու ենք մեխը, մենք արդեն արել ենք, նայեք, մեխը լրիվ խառմրելու է, ստեղ տեսա կարմիր, բայց ես ձեզ համար նորից կանեմ, ուրեմն կվերցնենք մեխը, հա, իջացնենք ինչի մեջ, լուծույթի մեջ, դասի վերջում կտեսնեք ինչ ա լինելու, խառմրելու է, ինչի հեսա կգրենք այդ ռեակցիան։ Thank you.